Անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյանին զվարճացնում է, որ էլեկտրաէներգիայի թանկացում պահանջող հետը նաև բարեգործություններ է անում Հայաստանում։ Լինելով վնասով աշխատող ընկերություն, նա նաև բարեգործություններ է կատարել։ Ըստ պատգամավորի, Հայաստանի դատախարությունը պետք է զբաղվի էներգետիկայի նախարար Երևան Զախարյանի այն հայտարարությամբ, որ էլեկտրաէներգիան պետք է թանկանա, քանի որ կառավարումը վատ է եւ էներգիան գողանում են։ Գողությունը եղել, բռնեք դատեք, գողոնը հետ բերեք։ Նաիրա Զորաբյանը կասկածում է էլեկտրաէներգիայի գողության փաստին, հետաքննիչները պարզապես պետք է ծանոթանան էլեկտրաէներգիայի արտադրությամբ զբաղվող ընկերությունների գրասենյակներին։ Այդ գրասենյակները իրենց շքեղությամբ շատ քիչ են զիջում, օրինակ ասենք Վերսալի կամ Էրմիտաժի։ Տիկին Զորաբյանի համար թանկացումը սարսափելի նրանով, որ մեր աղքատների թիվն արդեն անցել է 1 միլիոնը, սակայն ինչու թանկացումը սոցիալական բունտի չի հանգեցնում։ Զորով ժողովրդին ասել, որ դուրս արի քո իրավունքների համար պայքարի, չի ստացվելու։ Ըստ ՀԱԿ պատգամավոր Արամ Մանուկյանի, հեցի շահույթը մոտ 13 միլիարդ դրամ է, ինքը դրանով կարող էր փակել կորուստները, սակայն այսպիսի Հայաստանը նրանց համար հարազատ միջավայր է։ Հայաստանը դարձել է փող ուտելու կորուստների չարաշահման մի հատ դաշտ, վարում են ինչքան ուզեն։ Պարոն Մանուկյանն իր բացատրությունն ունի, թե ինչու ժողովուրդը ոտքի չի կանգնում, խանգարում են կովերը։ Գազներ, հետո գազը թանկացրին, գազաֆիկացին, հետո գազը թանկացին, մարդիկ անցան հուսանքի։ Հիմա հուսանքը կթանկացնեն, ձեռնտուն լինելու է կով պահելը, որտեղ կովի աթարը արդեն լուրջ հուսանք արտադրող տակություն տվող միջոց է դառնալու։ Հանրապետական Վարան Բաղդասարյանը զգում է սոցիալական բունտի հանգեցնող կանխանշանների սկահայ իշխանափոխության հազիվ թե թեպետ թանկացումն անխուսափելի է։ Որ իշխանությունը փոխվեց, պետք է պահեն, պետք է չբարձանա, որ իշխանությունը փոխվեց։ Ինչ պետք է անեն, ենթադրենք իշխանությունը դուք եք, ռուսական կողմը հայտ է ներկայացրել, ասում է հայտը քննարկենք և հիմնավորումներ են դնում, ինչ այս իշխանությունը իր թշնամին է թերի ժողովրդի, որ ասում է, որ չէ, եկեք թանգացնենք, եթե կա մեկը, որ կարող է չթանգացնել, դու իմացեք, որ դա այս իշխանությունն է։